ձեզ սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերցյանից YouTube-յան ալիքում, որտեղ դուք կգտնեք ճշգրիտ կանխատեսումներ, ինչպես համաշխարհային իրադարձությունների զարգացման, այնպես էլ Հայաստանի ապագայի մասին։ Եվ իհարկե ալիքի էջերում առկա են կանխատեսումներ բոլոր կենդանակերպերի համար, ինչպես տարվա կտրվածքով, այնպես էլ ամսվա կտրվածքով։ Արդեն վաղուց առկա են հունիս ամսվա կանխատեսումները, եթե չեք դիտել շատ հետաքրքիր այդ վիդեոն, անպայման դիտեք եւ շատ շուտով կտեղադրվեն նաև հուլիս ամսվա կանխատեսումները, այնպես որ անպայման բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք կարևոր եւ գերհետաքրքիր կանխատեսումների։ Եվ ամեն շաբաթ, սիրելիներս, ես ներկայացնում եմ գալիք շաբաթվա աստղացույց լուսնացույցը, լուսնի փոխհարաբերությունները այլ մորակների հետ եւ կենդանակերպերի կանխատեսումներ։ Այնպես որ դիտեք այս վիդեոն մինչեւ վերջ, որպեսզի մշտապես տեղեկացված լինեք այն մասին, թե ինչ է մեզ սպասվում, ինչ է ձեզ սպասվում եւ մեզ սպասվում մոտ ապագայում։ Սիրելի բարեկամներ, ինչպես տեսնում եք, իրավիճակը ողջ աշխարհում, տարածաշրջանում եւ Հայաստանում գնալով թեժանում են այս թերքահպատակ սատանայադավան իշխանությունների հետապնդումները եւ ռեպրեսիաները, բռնաճնշումները, ազատ կամքի եւ խոսքի ցանկացած դրսեւորում բիրտ ուժով ճնշվում է եւ խեղդվում է, փորձեր են կատարվում առհասարակ ցանկացած ընդդիմադիր միտք, ցանկացած ընդդիմադիր դրսևորում, բնում խեղդել եւ ոչնչացնել։ Սա տեղի է ունենում այս ընթացքում եւ այս սատանայադավան թրքահպատակ խմբակի, այսպես ասած, ռեպրեսիաները իսկապես հասել են իրենց գագաթնակետին, տիեզերական գագաթնակետին։ Գիտեք, որ բառի բուն իմաստով 2 օր առաջ դիմադրության շարժման շուրջ 30 ակտիվիստի ձերբակալեցին եւ այսպես անհետ պարզաբանումներով, որ նրանք կալանավորվել են իբրև թե բացատրական աշխատանք կատարելու համար իրենց հետ, դա բացարձակ անհեթեթություն է, մենք մանկապարտեզում չենք ապրում, որ մեզ բռնեն, տանեն, ինչ որ բացատրական աշխատանք կատարեն մեզ հետ, եւ իհարկե հետագայում նրանք բոլորն էլ ազատ արձակվեցին, բայց այնուամենայնիվ մարդկանց վախեցնելու, մարդկանց, չգիտեմ, ցանկացած ազատության դրսևորում, ազատ խոսքի, ազատ կամարտահայտություն խեղդելու այդ բոլոր քայլերը կատարվում են եւ հիմնականում իհարկե մարդկանց վախացնելու նպատակ ունեն այս գործողությունները։ Եվ գիտեք, շատ նման է այս քաղաքականությունը Թուրքիայում տարվող այն քաղաքականությանը, որը նախորդում էր այդ զանգվածային կոտորածին, այսինքն ապրիլի 23-ին 1915 թվականին նույնպես Կոնստանդնուպոլսում ձերբակալվել էին բոլոր հայ երևելիները, այսինքն թե մշակութային գործիչներ, թե քաղաքական գործիչներ, մեծահարուստներ, այդ դրանց բոլորին ձերբակալեցին եւ գլխատեցին, որից հետո արդեն սկսվեցին այդ զանգվածային կոտորածները ամբողջ արևմտյան Հայաստանով մեկ եւ այս իշխանության, այսպես նրանք լավ են սովորել իրենց թուրք, այսպես ասած, ուսուցիչների, թուրք հայրերի, երիտթ թուրքերի եւ օսմանյան սուլթանների դասերը շատ լավ են սովորել Աբդուլհամիդյան այդ դասերը եւ հիմա, այսպես ասած, փորձում են կիրառել այդ ամենը ժամանակակից պայմաններում, իհարկե չեն կարողանում գլխատել մարդկանց, սպանել մարդկանց, բոլոր դեպքերում չեն հասցնում իրենց նպատակին, բայց այնուամենայնիվ նպատակը հենց դա է՝ խեղդել ցանկացած դիմադրություն։ Իմ նկատմամբ նույնպես դուք գիտեք, որ կատարվում են այդ բռնաճնշումները, արդեն երկրորդ ամսվա համար արդեն այդ արգելափակումը մտցվեց Facebook սոցիալական ցանցում անհեթեթ բացատրություններով իհարկե,
այժմ ես արգելափակված եմ մինչև հուլիսի 26-ը, բացի դա պետք է ասեմ, որ քննչական կոմիտեից ինչ որ անհասկանալի զանգեր են հնչում, երկրորդ անգամ արդեն ինձ հրավիրում են քննչական կոմիտե, ինչ որ անհետ պատճառաբանությամբ, թե հրավիրում ենք ձեզ ցուցմունք տալու ձեր ընկերուհուց 20 տարի առաջ ինչ որ իրեր են գողացել այդ գործի հետ կապված, դրել են ինձ միամիտի տեղ եւ գիտեք, որ դա ընդհանրապես պարզ սովորական հասարակ գողություն էր եւ վաղեմության ժամկետը այդ գործի վաղուց լրացել է 2004 թվականին էին տեղ ունեցել այդ դեպքերը եւ ինձ հիմա իբրև թե այդ պատրվակով հրավիրում են քննչական կոմիտե, ես կարծում եմ ինչ որ բան գլխիս սարքելու համար, սիրելիներս, սա կատարյալ բեսպրեդել է, կատարյալ բեսպրեդել, ես բազապես խոսքեր չեմ գտնում այս սա երիտուրքական իշխանություն է, սա ոչ միայն պարզապես թուրքադավան իշխանություն, սա տնայա պաշտ իշխանություն է, այլ հենց երիտուրքական իշխանություններ են, որոնք իսկապես, այսպես ասած, բան ու գործ չունեք, քննիչներ, փոխանակ բռնեք այս ազգի գերագույն գլխավոր գժին եւ հանցագործին, ընկել եք պարզ հասարակ անմեղ ժողովրդի ջանին եւ տերորի եք ենթարկում մարդկանց, սա ինչ բան է, սա սարսափելի ողբերգություն է հայ ժողովուրդը, բոլորը լռում են, իբրև թե այդպես էլ պետք է լինի, հա, իրանց թվում է ես պետքա գնամ, ինչ որ ցուցմունքներ տամ 20 տարի առաջ պղինձ են գողացել, վայ, դրա համար եք կանչում, ոչ իհարկե, որ գլխի սարքեք, ես չեմ գնալու, շատ լավ գիտեք դուք, մի արեք այդ ամենը, անցած տարի ձեր այդ իշխանասեր թրքահպատակ մոգերն էին վրաս հարձակվում, այս տարի էլ տեսան, որ ոչինչ չի ստացվում, քննչական օրգաններն են սկսել հետապնդել ինձ, սա ինչ բան է, մի արեք դա, ի վերջո իմացեք, որ Աստծո պատիժը կա, բումերանգը հասնելու է բոլորիդ, ես ձեզ զգուշացնում եմ, եթե դուք իսկապես շարունակեք այս բռնաճնշումները, այս հետապնդումները, իսկապես գոյություն ունի բումերանգ եւ այդ բումերանգը ձեզ հասնելու է ձեզ եւ ձեր ընտանիքներին, մի արեք դա, նախազգուշացնում եմ վերջին անգամ։ Եվ իհարկե աշխարհում նույնպես անհանգիստ եմ, մեր տարածաշրջանում շարունակվում, ինչպես ես կանխատեսել էի, դա բավականին տևական պատերազմ է լինելու Իրանի, Իսրայելի միջև այդ սարսափելի արյունալի պատերազմը շարունակվում է, որը այդ պատերազմը սկսվել էր, ինչպես եւ կանխատեսված էր 25 թվականի հունիսի կեսերին, հունիսի 13-ին կոնկրետ սկսվեց եւ այժմ արդեն ԱՄՆ-ն բացահայտորեն մտավ պատերազմի մեջ, ռմբակոծելով Իրանի միջուկային օբյեկտները։ Սա իհարկե կատարյալ սարսափելի բեսպրեդել է, սա համաշխարհային մակարդակի խայտառակություն է եւ շատ հետևանքները կարող են լինել սարսափելի, քանի որ այդ միջուկային աղետը, այդ էկոլոգիական աղետը տարածվելու է ոչ միայն մեր տարածաշրջանում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Եվ շատ այսպես բարձ զարգացումներ են մեզ սպասվում, սիրելի բարեկամներ, այս պատճառով պետք է պատրաստ լինել ամեն տեսակ վտանգավոր զարգացումների, դուք մշտապես հարցնում եք, իսկ ինչ է սպասվում Հայաստանին, դատելով այս բոլոր իրադարձություններից, այս բռնաճնշումներից, այս տերորից բառի բուն իմաստով, որը հասարակ ժողովրդի դեմ է իրագործվում, այս իմ նկատմամբ բռնաճնշումներից, այս բլոկավորումներից, զանգերից եւ այլն, կարելի է ենթադրել, որ սպասվում են իսկապես աղետալի զարգացումներ Հայաստանի Հանրապետության համար։ Ես կարծում եմ նամանավանդ այս վերջին այցը Թուրքիա, Ստամբուլ, Նիկոլ Փաշինյանը գիտեք, որ հունիսի 20-ին մեկնեց Էրդողանի հրավիրով Ստամբուլ եւ տեղի ունեցան ինչ-որ փակ դռների հետևում բանակցություններ, դա կարծում եմ հենց Զանգեզուրի միջանցքին էր վերաբերվում եւ ժամկետներ են դրվել
տրվել թուրքերի կողմից հստակ դեդլայններ, որ մինչև նոյեմբերի 9-10 այդպես մինչև այդ եռակողմ պայմանավորվածության ժամկետի ավարտը պետք է հանձնվի Զանգեզուրի միջանցք, այդպիսի պայման է դրված ինձ թվում է Նիկոլ Փաշինյանի առջև եւ դա հղի է շատ բարձ զարգացումներով հնարավոր է ռազմական ագրեսիա նամանավանդ Իսրայելի եւ ԱՄՆ-ի կողմից Իրանին այս դեմ այդ սարսափելի ագրեսիայի պայմաններում իհարկե Թուրքիան եւ Ադրբեջանը իրենց այսպես ասած ոսկե ժամը չեն կորցնի ոսկե պահը եւ կփորձեն ես կարծում եմ շատ շուտով մոտակա ժամանակներում կփորձեն ուժով ազատագրել Զանգեզուրի միջանցքը իրենց պատկերացմամբ ազատագրել իրենց հողերը Զանգեզուրի միջանցքը սա է սպասվում եւ հիմա այնպիսի ժամանակաշրջան է որ բոլորը պետք է պայքարեն եւ այդ պայքարը պետք է ստաստ կանայ ուժ գնանա որովհետեւ այսպես ասած եթե նրանց հաջողվի վերցնել Զանգեզուրի միջանցքը Հայաստանը կկիսվի եւ կհայտնվի տոտալ շրջափակման մեջ եւ մենք կհայտնվենք Արցախի օրը այսինքն 4 կողմերից պատված կլինենք թշնամիներով դե վրացիները ինչքանով են մեզ բարեկամ դա շատ մեծ հարց է որովհետեւ գիտեք որ այժմ վրացիները նույնպես ինչ որ արգելքներ են դնում հայ ինչ-որ Հայաստանից եկող բեռնատարների հետ կապված, դուրս ու ներս անող այդ ապրանքների հետ կապված, որը որ բավականին մտահոգիչ չէ։ Դե ինչ խոսք Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից իհարկե այդ շրջափակումը կլինի արդեն տոտալ բնույթ, այս սա շատ վտանգավոր այն վտանգավոր հետևանքներն են իհարկե, որը կունենա հենց այդ Իսրայելի եւ Իրանի միջև բախումը, Իրանի թուլացումը անկասելիորեն կհանգեցնի Հայաստանի համար ողբերգական հետևանքների։ Սրա մասին է խոսքը, որ անդադ հարցնում եք, պետք չէ լինել աստղաբան, պետք չէ լինել պայծառատես, պետք չէ լինել վանգան, որ այս ամենը կանխատեսել։ Իսկ այժմ սիրելի բարեկամներ ներկայացնեմ հունիսի վերջին շաբաթվա աստղացույց լուսնացույց եւ կանխատեսումները կենթանակերպերի համար։ Իհարկե բավականին բարդ է լինելու հունիսի վերջին շաբաթը, հունիսի 23-ից 29 ընկած ժամանակահատվածը շատ կարևոր եւ վճռական ճակատագրական շաբաթ է լինելու, նամանավանդ որ այս շաբաթ մենք կունենանք նաեւ հունիսյան նորալուսին, հունիսի 25-ին սիրելիներս։ Շաբաթը սկսվում է հունիսի 23-ին եւ լուսինը վաղ առավոտից գտնվելու է առայժմս ցուլ կենթանակերպում Երևանի ժամանակով 5:50 րոպեին լուսինը կմիանա անսպասելի փոփոխությունների մոլորակ Օրանի հետ 29 աստիճան ցուլ կենթանակերպ մենք հեսա հղի է զանազան անսպասելի զարգացումներով կապի տատանումներով վթարներով եւ այնպես որ հունիսի 24-ի լույս 22-ի լույս 23-ի գիշերը շատ ուշադիր եղեք սիրելի բարեկամներ եւ Մեկ վարքյան այստեղ համերգ է տեղի ունենում եւ բավականին բարդ եւ բարեխառն օրեն լինելու հենց հունիսի 23-ը 6-ից 57 րոպե լուսինը արդեն մուտք կգործի երկվորյակներ իսկ 9-ից 32-ին եւ 10-ից 25 րոպեին Երևանի ժամանակով լուսինը վեցանկյուններ կառաջացնի սահմանափակումների մոլորակ Սատուրնի եւ անորոշության կեղծիքների մոլորակ Նեպտունի հետ գիտեք որ այդ երկու մոլորակները գտնվում են խոյ կենթանակերպի սկզբում առաջին եւ երկրորդ աստիճաններում իսկ 12-ից 17 րոպեին լուսինը գեղեցիկ եռանկյունի կկազմի նաեւ Պլուտոն մոլորակի հետ ավերիչ Պլուտոն մոլորակը գտնվում է 3 աստիճան ջրհոսում եւ լուսինը 3 աստիճան երկվորյակներում եւ սա ինչ է նշանակում սիրելի բարեկամներ քանի որ լուսինը հաջորդաբար հարաբերակցության մեջ է մտնում բոլոր բարձրագույն մոլորակների հետ դա նշանակում է որ ինչ որ հայտարարություններ կհնչեն ռազմաքաղաքական կենտրոններից ուժային կենտրոններից եւ
արդեն այն մասին, որ որոշումը կայացված է ինստումենտ Իրանի հետ կապված, այդ Ուրանի գտնվելը ցուլ կենդանակերպի վերջին աստիճանում շատ ճակատագրական է, որովհետև այդ հատվածում գտնվում են աստղունք համաստեղության աստղերը, պլեյադները, հա, այդ հայտնի որոնք մեծ ազդեցություն են թողնում ընդհանրապես համաշխարհային քաղաքակրթական զարգացումների վրա։ Ուրանի գտնվել այդ աստղունքի հենց կարևորագույն աստղերի հետ միացած է այժմ Ուրանը, դա մեծ կարող է մեծ տրանսֆորմացիաներ, տատանումներ, փոփոխություններ առաջացնել։ Եվ 12:25 րոպեն իհարկե ցերեկվա օրվա երկրորդ կեսին եւ հատկապես ցերեկը Երևանի ժամանակով 12:25 րոպեին իրավիճակը կտրուկ լարվելու է, որովհետեւ լուսինը լարված քառակուսի կկազմի Մարս մորակի հետ, որը արդեն հունիսի 17-ից գտնվում է, ինչպես գիտեք, կույս կենդանակերպում, 3 աստիճան երկորյակներում գտնվում է Մարսը եւ 3 աստիճան կույս լուսինը եւ 3 աստիճան կույս կենդանակերպում գտնվում է Մարսը։ Ну իհարկե օրվա երկրորդ կեսը խիստ լարված է անցնելու։ Հունիսի 24-ին շարունակվելու են այդ զարգացումները բոլոր նախորդ օրվա եւ լուսինը շարունակաբար գտնվելու է երկորյակներ կենդանակերպում։ Իսկ հունիսի 25-ին 7:43 րոպեին վաղ առավոտյան Երևանի ժամանակով 7:43 րոպեին լուսինը մոտ կգործի Խեցգետին։ 10:28-ին եւ 11:15 րոպեին լուսինը լարված քառակուսիներ կառաջացնի սահմանափակումների մոլորակ Սատուրնի եւ անորոշության մոլորակ Նեպտունի հետ, որը լարվածություն է հաղորդելու այդ առավոտվա ժամերին։ Իսկ 13:32 րոպեին լուսինը կմիանա մեծերչանկության մոլորակ Յուպիտերի հետ, որը խիստ բարենպաստ է։ Ընդհանրապես այդ նորալուսինը շատ բարենպաստ է իր բոլոր աստղային փոխհարաբերություններով մոլորակային, որովհետև լուսինը եւ արեգակը միացած են Յուպիտերի հետ Խեցգետին կենդանակերպում։ Դա Յուպիտերի բարձրագույն զորության տեղն է, վայրն է Խեցգետին աստղակերպը եւ նաեւ լուսնի տիրապետության եւ իշխանության եւ թագավորության տեղը, այսինքն լուսինը իշխում է եւ թագավորում է Խեցգետնում, դուք դա գիտեք։ Եվ Երևանի ժամանակով 14:31 րոպեին տեղի կունենա հունիսյան նորալուսինը 4 աստիճան Խեցգետնում։ Այստեղ շատ բարենպաստ է, որովհետեւ եւ լուսինը եւ արեգակը եւ Յուպիտերը միացած են լինում այս ընթացքում։ Իհարկե բացասական ազդեցությունը թողնում են այս նորալուսնի վրա Սատուրնի եւ Նեպտունի կողմից տրվող քառակուսին, այս նորալուսնի աստիճանին, եւ դա կնշանակի, որ բոլոր դրական ձգտումները, բոլոր դրական միտումները, խաղաղության հետ կապված զարգացումները կամ գոնե ցանկությունները կբախվեն լրջագույն արգելքների եւ խոչընդոտների Սատուրնի եւ Նեպտունի կողմից։ Դա շատ իհարկե բարդացնում է իրավիճակը եւ բարդացնում է դրական զարգացումների միտումը, որը առաջացրել է Յուպիտերը մոտ գործելով Խեցգետին։ Այնպես որ օրվա երկրորդ կեսը հունիսի 25-ին բավականին ներդաշնակ, իհարկե նոր գործեր սկսել ցանկալի չէ, որովհետև լուսինը դեռ շատ թույլ է, առաջի օրը նա չի երևում, մինչև երրորդ օրը իհարկե նա չի երևում եւ նրա էներգիան, աճող լուսնի էներգիան այնքան էլ զորեղ չէ։ 15:16 րոպեին լուսինը գեղեցիկ 6 անկյուն կկազմի Մարս մոլորակի հետ, 4 աստիճան կույս նշանում գտնվում է Մարսը եւ 4 աստիճան Խեցգետնում գտնվելու է լուսինը։ Եվ շատ կարևոր է այս նորալուսնի ժամանակ կատարել նորալուսնի բոլոր արարողակարգերը եւ հմահախոսությունները, սիրելիներս, որոնք միտված են հենց ընտանիքի, տան սիրո հետ կապված, ընտանիքի պաշտպանության, ձեր տան պաշտպանության, բարեկեցության ընտանիքի, կարող եք անպայման անցնել այս վիդեոյի տակ նկարագրության մեջ բոլոր այդ հղումները կան, կարող եք անցնել եւ բաժանորդագրվել աստրոմագիա եւ թալիսմաններ իմ երկրորդ մոգական ալիքին։ Այնտեղ ես շատ հետաքրքիր արարողակարգեր եմ ներկայացնում, թե ֆինանսական, թե գործնական, թե անձնական հաջողության համար եւ այս հենց հունիսի 25-ին սրան կատարելը շատ բարենպաստ կլինի։ Եվ
ու հատկապես խեցգետինների համար, որտեվ եթե դուք խեցգետին եք եւ ծնվել եք արդեն հունիսի 23-ից 27 ընկած այդ ժամանակահատվածում շատ լավ է, որտեվ ձեզ սպասում են գալիք տարվա մեջ դրական զարգացումներ, դրական միտումներ, փոփոխություններ, կամ որ Յուպիտերը, Արեգակը եւ Լուսինը միացած են Յուպիտերի հետ ձեր սոլար, այսինքն ձեր ծննդյան քարտեզի մեջ, տարվա ծննդյան քարտեզի մեջ, սոլարի մեջ, այնպես որ բաց չթողնեք այդ օրև, կատարեք անպայման երազանքների կատարման, հաջողության, ֆինանսների, ընտանիքի համար այդ բոլոր առողակարգերը։ Հունիսի 26-ին 19-ից 7 րոպեին Լուսինը գեղեցիկ վեցանկյուն կկազմի Վեներայի, 21 աստիճան ցուլ կենդանակերպում գտնվում է Վեներան եւ Լուսինը 21 աստիճան խեցգետնում։ Նու բարենպաստ օր է հունիսի 26-ը, բարեխառն օր է լինելու մեզ մոտ նաև հունիսի 27-ը, 9-ից 15 րոպեին արդեն Լուսինը վեցանկյուն կկազմի նաև Ուրան մորակի հետ, իսկ հունիսի 27-ին 10-ից 5 րոպեին Երևանի ժամանակով Լուսինը մոտ կգործի Առյուծ կենդանակերպ, այստեղ 11-ից 12 րոպեին նա միանալու է Մերկուրիի հետ, որովհետև հենց հունիսի 26-ին, արդեն 23-ից 8 րոպեին կապի հեռահաղորդակցության մորակ Մերկուրին արդեն մուտք կգործի Առյուծ։ Հուլիսի ընթացքում սիրելիներս ես ձեզ նախազգուշացնեմ, որ Մերկուրին լինելու է հետընթաց հուլիսի 18-ից մինչև օգոստոսի 11-ը։ Իհարկե ավելի մանրամասն թե ինչ է նշանակում հետընթաց Մերկուրին այս ժամանակահատվածում ես կներկայացնեմ այդ հուլիս ամսվա կանխատեսումներում, բայց այժմ ասեմ, որ կույս կենդանակերպ Մերկուրին կմտնի միայն սեպտեմբերի 2-ին, այնպես որ բավականին այսպես երկար է մնալու Առյուծ կենդանակերպում։ Հունիսի 27-ին 13-ից 4 րոպեին եւ 13-ից 49 րոպեին Լուսինը գեղեցիկ եռանկյունի կկազմի Սատուրնի եւ Նեպտունի հետ, որոնք գտնվում են Խոյ կենդանակերպում, եւ իհարկե հունիսի 27-ի ամենալարված մորակային փոխհարաբերությունը լարվածությունը աճելու է, վտանգները աճելու են, տագնապը աճելու է, արդեն օրվա երկրորդ կեսին 15-ից 39 րոպեին Լուսինը սկսելու է դիմակայել Պլուտոն մորակի հետ, 3 աստիճան ջրհոսում գտնվում է Պլուտոնը եւ 3 աստիճան առյուծում գտնվելու է Լուսինը, ու դա իհարկե հունիսի 27-ի արդեն օրվա երկրորդ կեսը եւ երեկոյան շատ լարված բարձ զարգացումներ են սպասվում նաեւ հունիսի 29-ին սիրելիներս 4-ից 23 րոպեին Լուսինը լարված քառակուսի կառաջացնի Վեներայի հետ, 23 աստիճան ցուլ կենդանակերպում գտնում է սիրով գեղեցկության մորակ Վեներան եւ Լուսինը 23 աստիճան առյուծում է գտնվելու, իսկ 15-ից 2 րոպեին նաեւ քառակուսի կկազմի Ուրան մորակի հետ, որը հղի է զանազան վթարներով, անսպասելի զարգացումներով հունիսի 29-ին օրվա երկրորդ կեսին, ժամը 3-ից հետո եւ 3-ի մոտակայքում ճանապարհներին վթարներ, կապի խափանումներ, հեռախոսակապի խնդիրներ եւ այլն, ամեն տեսակ հանկարծակի անսպասելի զարգացումներով հղի այս մորակային փոխհարաբերությունը, իսկ հունիսի 29-ին 15-ից 43 րոպեին Լուսինը արդեն մուտք կգործի կույս կենդանակերպ, սիրելի բարեկամներ։ Իսկ այժմ սիրելի բարեկամներ ներկայացնեմ կենդանակերպերի կանխատեսումը հունիսի վերջին շաբաթվա համար, այսինքն հունիսի 23-ից 29 ընկած ժամանակահատվածի համար։ Պատրաստ եք սիրելի խոյեր, բարեխառն է ձեզ համար անցնելու գալիք շաբաթ, ընդհանրապես գալիք շաբաթը բարդ շաբաթ է լինելու, բայց ձեզ համար բարեխառն է։ Հունիսի 23-ից 25-ը կարճ ճանապարհ է ձեզ սպասում եւ կարեւոր լուրեր, հետաքրքիր հանդիպում է հնարավոր այդ ժամանակահատվածում։ Հունիսի 25-ից 27-ը զբաղվելու եք ձեր տան, ընտանիքի հետ կապված հարցերով, նաև ծնողների հարցեր լուծելով, թղթաբանության հետ
կապված հարցեր կարգավորելով։ Հունիսի 27-ից 29-ը զբաղվելու եք ձեր երեխաներով շատ բարենպաստ օր է սիրո, հաճույքների, շահումների, բիզնեսի համար լավ օրեր են։ Սիրելի ցուլիկներ, ձեզ համար եւս բարենպաստ է գալիք շաբաթը։ Հունիսի 23-ից 25-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, սիրելի ցուլիկներ, փող եք ստանալու։ Հունիսի 25-ից 27-ը կարճանապար է գնալու, հնարավոր է կարևոր տեղեկատվություն ստանաք կամ հետաքրքիր անձնական կամ գործնական բնույթի հանդիպում։ Հունիսի 27-ից 29-ը զբաղվելու եք ընտանիքի, տան հետ կապված հարցերով, ծնողների հետ կապված հարցերով, տան համար հնարավոր է ինչ-որ հետաքրքիր աքսեսուար, փափուկ աքսեսուարներ գնեք, որովհետև Վեներան շարունակաբար գտնվում է ձեր իսկ կենտրոնակերպում նշանում եւ լավ է տուն ավելի հարմարավետ դարձնելու համար։ Սիրելի երկորյակներ, ձեզ համար եւս բարենպաստ է գալիք շաբաթը։ Հունիսի 23-ից 25-ը զբաղվեք ձեր արտաքին տեսքով, հմայքով եւ գեղեցկությամբ։ Հաջողությունը ձեր կողմն է։ Հունիսի 25-ից 27-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության զբաղվելու համար, փող եք ստանալու։ Հունիսի 27-ից 29-ը կարճանապար է գնալու, լավ լուր կստանա կամ կարևոր հանդիպում գործնական կամ անձնական բնույթի։ Սիրելի խեցգետենիկներ, բարեխառն է ձեզ համար լինելու հունիսի վերջին շաբաթը։ Հունիսի 23-ից 25-ը կակտիվանան ձեր գաղտնի թշնամիները, զգուշ եղեք սիրելի խեցգետիններ։ Հունիսի 25-ից 27-ը զբաղվեք ձեր արտաքին տեսքով եւ գեղեցկությամբ, անկրկնելի հմայքով։ Գործնական եւ անձնական խնդիրներ լուծեք, հաջողությունը ձեր կողմն է։ Հունիսի 27-ից 29-ը բարենպաստ է ֆինանսական գործունեությամբ զբաղվելու համար, փող եք ստանալու։ Սիրելի արիուսներ, ձեզ համար եւս բարեխառն է գալիք շաբաթը։ Հունիսի 23-ից 25-ը ինչ-որ շատ կարևոր երազանք է իրագործվելու ձեզ համար, կուրախացնեն ձեզ նաեւ ձեր չափահաս երեխաները։ Հունիսի 25-ից 27-ը կակտիվանան ձեր գաղտնի թշնամիները, սիրելի արիուսներ, այնպես որ զգուշ եղեք։ Եվ հունիսի 27-ից 29-ը զբաղվեք ձեր արտաքին տեսքով, փայլով, գեղեցկությամբ, անպայման ձեզ կնկատեն, նաեւ անձնական եւ գործնական բնույթի հարցեր լուծեք, հաջողությունը ձեր կողմն է։ Սիրելի կույսիկներ, ձեզ համար բարեխառն է լինելու գալիք շաբաթը։ Հունիսի 23-ից 25-ը ինչ որ կարևոր գործնական հարց է ձեզ համար լուծվելու պետական դրան հետ կապված, պաշտոնի հետ կապված, նոր աշխատանքի հետ կապված, սոցիալական կարգավիճակի հետ կապված, հնարավոր է շատ կարևոր առաջարկություն ստանա գործնական կամ անձնական բնույթի։ Հունիսի 25-ից 27-ը ինչ որ նվիրական երազանք է ձեզ համար իրագործվելու, կուրախացնեն ձեզ նաև ձեր չափահաս երեխաները։ Հունիսի 27-ից 29-ը բարենպաստ է նաև on-line բիզնեսով զբաղվելու համար, սիրելի կույսեր, գալիք շաբաթը։ Հունիսի 27-ից 29-ը ակտիվանալու են ձեր գաղտնի թշնամիները, այնպես որ զգուշ եղեք սիրելի կույսեր։ Սիրելի կշերքներ, ձեզ համար եւս ընդհանուր առմամբ բարենպաստ է լինելու գալիք շաբաթը։ Հունիսի 23-ից 25-ը սպասվում է ձեզ ճամփորդություն կամ լուրեր արտասահմանից կամ նվեր արտասահմանից, լավ լուրեր եք ստանալու։ Հունիսի 25-ից 27-ը ինչ որ կարևոր պետական դրան հետ կապված հարց է ձեզ համար լուծվելու, պաշտոնի հետ կապված, աշխատանքի հետ կապված, սոցիալական կարգավիճակի հետ կապված։ Հունիսի 27-ից 29-ը իրագործվելու է ձեր ամենանվիրական երազանքներից մեկը, հնարավոր է ձեզ օգնեն ձեր ընկերները եւ ընկերական միջավայրում դուք հանդիպեք ինչ որ կարևոր անձնավորության, բարենպաստ է նաեւ on-line բիզնեսի համար։ Սիրելի կարիճիկներ, բարեխառն է լինելու ձեզ համար գալիք շաբաթը։ Հունիսի 23-ից 25-ը զգուշացեք, ինչ որ ռիսկային գործունեությամբ մի զբաղվեք, մեծ պարտքեր կամ վարկեր մի վերցրեք, զգուշ եղեք ճանապարհներին եւ ընդհանրապես այդ ժամանակ լուծվելու է անշարժ գույքի հետ կապված ինչ որ խնդիրներ ձեզ մոտ։ Հունիսի 25-ից 27-ը արտասահմանից լուր եք ստանալու կամ նվեր, իսկ 27-ից 29-ը պետական դրան հետ կարևոր հարց է լուծվելու ձեզ համար, սիրելի կարիճներ։ Սիրելի աղեղնավորներ, ձեզ համար եւս բարեխառն է լինելու գալիք շաբաթը։ Հունիսի 23-ից 25-ը զգուշացեք ձեր զուգընկերների կամ գործընկերների հետ բախումից, որովհետեւ հետագայում դժվար կլինի վերականգնել հարաբերությունները։ Հունիսի 25-ից 27-ը մեծ պարտքեր, վարկեր մի վերցրեք, զգուշ եղեք ճանապարհին, ռիսկային գործունեությամբ մի զբաղվեք։ Հունիսի 27-ից 29-ը լավ լուր արտասահմանից կամ նվեր։ Սիրելի այդ եղջյուրիկներ, ձեզ համար բարեխառն է ընդհանուր առմամբ գալիք շաբաթը, հունիսի 23-ից 25-ը կարևոր գործնական
հարց է լուծվելու ձեզ համար, աշխատանքային խնդիր է լուծվելու, նաև զբաղվելու առողջության հետ կապված խնդիրներով։ Հունիսի 25-ից 27-ը զգուշացեք ձեր զուգընկերների եւ գործընկերների հետ բախումներից, որովհետեւ հետագայում դե փչացնեք հարաբերությունները, դժվար կլինի դրանք վերականգնել։ Եվ հունիսի 27-ից 29-ը մեծ պարտքեր վարկեր մի վերցրեք, ռիսկային գործունեությամբ մի զբաղվեք, որտեղ դա հետագայում կարող է բերել լրջագույն սրացումների եւ հիվանդությունների։ Սիրելի ջրհոսիկներ, ձեզ համար եւս բարեխառն է գալիք շաբաթը, հունիսի 22-ից 25-ը շատ բարենպաստ օրեր են ձեզ համար, ձեզ կուրախացնեն ձեր երեխաները, հանգստի համար լավ է, հաճույքների համար լավ է, բիզնեսի համար լավ է այդ օրերը։ Հունիսի 25-ից 27-ը զբաղվելու եք ընթացիկ աշխատանքային հարցերով եւ առողջության հետ կապված խնդիրներ եք լուծելու, իսկ հունիսի 27-ից 29-ը զգուշացեք ձեր զուգընկերների կամ գործընկերների հետ բախումներից, որտեղ հետագայում այսպես հնարավոր է բարձ զարգացումներ լինեն, չկարողանաք վերականգնել հարաբերությունները։ Սիրելի ձկնիկներ, հունիսի 23-ից 25-ը զբաղվելու եք ձեր տան, ընտանիքի հետ կապված հարցերով, հնարավոր է նոր բնակարան ձեռք բերեք, հող ձեռք բերեք, ընդարձակեք ձեր ունեցվածքը։ Հունիսի 25-ից 27-ը զբաղվելու եք ձեր երեխաներով, ընդհանրապես կուրախացնեք ձեր երեխաները, շատ լավ օր է հանգստի համար, հաճույքների համար եւ բիզնեսի համար, եւ վերջապես հունիսի 27-ից 29-ը ընթացիկ աշխատանքային հարցերով եք զբաղվելու եւ առողջության հետ կապված հարցերով։ Ահա այսպիսին է լինելու գալիք շաբաթը, սիրելի բարեկամներ։ Անպայման բաժանորդագրվեք Աստղային խորհրդատու Աննե Հաղվերդյանետին YouTube-յան ալիքին, նաեւ մոգական YouTube-յան ալիքից Աստրոմագիա եւ Թալիսմաններ YouTube-յան ալիքին, բաժանորդագրվեք նաեւ բաց Telegram-յան ալիքից, որովհետեւ գիտեք, որ Facebook-ում ես արդեն երկրորդ ամիսը մնում եմ արգելափակված եւ առհասարակ կանգնած եմ այն վտանգի առաջ, որ կարող եմ կորցնել հասանելիությունը Facebook-յան էջից նկատմամբ եւ գրեք մեկնաբանություններում ինչպես են իրագործում եմ կանխատեսումները, նաեւ կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում, ստեսություն կհանդիպենք, տեսություն։